Ոչ մի ձայն այս դավաճաններին։ Ոչ մի ձայն։ Մի հատ ձեռքով արեք, մի հատ ձեռքով արեք։ Ոչ մի ձայն։ Մեր բնակիչները բոլորը դեմ են։ Դուք տեր եք կանգնում խաղաղությանը, տեր եք կանգնում անկախությանը։ Չկա խաղաղություն։ Հայաստանի Հանրապետության Չկա խաղաղություն, ձեր բերած խաղաղությունը դավաճանությունն է։ Ձեր բերած խաղաղությունը դավաճանությունն է։ Օլիգարխիային, մաֆիային, հանցագործությանը և թալանին։ Ամենամեծ կոռուպցիոնները դուք եք, պարգևավճարների ձևով եք ձեր հայրենիքի, ձեր հարկատուների փողերը, պարգևավճարների միլիոններ եք հանձնում։ Արցախը հանձնեցիք, Սյունիքի գլխին թուրքերին փաթաթեցիք, սահմանազատումն ու սահմանագծումը սովետական սահմաններով, խաբում եք նորից ժողովրդին, պատերազմ պարտված, Եռաբլուրը մեծացրած։ Եկեք դալանի տակ շփվենք։ Ոչ, ես ձեզ հետ շփվելու ոչինչ չունեմ, արդեն ինչ պետք էր ասեցի։ Եկել եմ, եկել եմ, լսում եմ։ Ինչ ես ուզում, ասա։ Ես չեմ ուզում, ես հարց եմ տալիս, ինչպես եք, ուրեմն ինչպես եք պահանջում ձայն, խնդրում եք, այո։ Մտածողության տարբերություն զգում եք։ Այո, զգում եմ։ Ո՞րն եք։ Ես համար 8-ն եմ, բևեռը, ազգային ժողովրդավարական բևեռը, որի Բանկոմատ թալանողները։ Բանկոմատը դուք եք թալանել, ապստամբ հերոսներին, այլ եթե չլինեն նախկին, ոչ, ես եմ դեռ խոսում։ Այո, ես ընտրող եմ։ Դուք, ոչ, ես ընտրող եմ, դուք եք իմ հարցին պատասխանելու։ Ինչպես եք ձայն խնդրում, եթե Արցախը հայտարարել եք Ադրբեջանի մաս, որի մի րոպե, մի րոպե, որի պատճառով մենք մեր հողերի վրա տիտուլ ունենալու փոխարեն դարձել ենք օկուպանտ և այսօր Ընտրելով 16-ին տեր ենք կանգնում Հայաստանի Հանրապետությանը, անկախությանը, ինքնիշխանությանը։ Այո, հիմա հետադարձ հարց, մի րոպե, բայց դուք այդ նույն խոստումները տալիս եք 21-ին, սակայն դրանից հետո դուք բերեցիք, թուրքերին կանգնացրեցիք մեր դիրքերում, Վարդենիսում, Սև լճում, և այդ նույն ձևի խոստումներ տալիս եք 21-ին։ Որ ասում եք դուք բերեցիք։ Հա, ով բերել։ Կարող է մեր տնից են բերել կամ այդ ով է բերել։ Դուք եք բերել, ձեր քաղաքականությունը։ Դուք պիտի հեռանաք, որտեղ չեք կարողանում։ Դուք եք բերել։ Ոչ, դուք եք բերել։ Մենք իշխանություն չենք եղել, եղել եք դուք։ Դուք եք բերել, որովհետև այսօր դուք իրավունք չունեք, ժողովուրդը ձեզանից զզվում է։ Եվ ոչ ոք դուրս չի գալի, եթե տեսնում եք։ Խոսում եմ, ես իրավունք ունեմ։ Այսքանն եք, ուրիշ չկա։ Այսքանն եք։ Մեր եթերները շատ են նայում, ձեզանից զզվում են, մենք էլ ունենք մեր հարցումները, թե ինչքան են ձեզանից ատում է ձեզ ժողովուրդը, հողատուներ։ Ժողովուրդը ձեզ ատում, զգուշ չընկնես, հետո ասես ժողովուրդը։ Սիրելի ժողովուրդ, մեր շենքի պատշգամբներից մարդիկ իմ խոսքերին ծափահարում էին, և ակնհայտ է, որ այս խմբակը ընկած փողոց է փողոց, ընդհանրապես չունի ժողովրդի աջակցությունը։